Քչուն։ Ողջույն։ Ես ալիքը չի, չէ՞։ Ինչ։ Ասի կանես նա չի դանդի։ 20 մայիսի 20։ Մայիսի 20-ը 5-ից։ Բոլորն եք։ Ես մենք կանգնած ենք Խորենացի փողոցի վրա, այնտեղ Շիրակ հյուրանոցն է, այս է Շիրակ հյուրանոցը, Սովետը սարքել է, ես իմով հայելում է հիմա, այնտեղ Զաքյան փողոցն է, ափսոս փողոցի մեջ չեն կարող նկարել։ Ամբողջ փողոցը ծածկածել, չէ՞, վերով, ծառերով։ Դրախտի փողոցը մեր հես հայերը անցան, Զաքյան փողոցը, իսկ մեն կողմը Զաքյանի Այ հիմա կարաս բաց նկարի։ Ռուսական դեսպանատունն է։ Գնանք մեջտեղից նկարենք, չէ՞, մի հատ Զաքյանը շատ սիրուն է։ Ես հալը նայեք, Անայի ջան, մեջքից հետևը կանգնի։ Նայեք ինչ սիրուն փողոցը։ Նոր մեքենայով անցանք, ուղղակի հիացած էին։ Դել Խաչատրյան փողոցն է երևի սենց հիացում, չէ՞։ Ես էլ Խորենացին դեպի Մաշտոց փողոցը, դևեր եկանք ստեղ, մի հատ էլ ես ստեղի շենքերը սենց, մի հատ էլ ռուսական դեսպանը տունը ցույց տանք, չներանան։ Այսինքն ես ինչ էր։ Այստեղ ինչ լայնան, չէ՞, փողոցը։ Այնտեղ Աշը կարող է ծառերն են, շատ դրա համար։ Այսինքն հիվանդ մարդիկ կան, հնա մեքենան է սաղ կողմից խփած։ Ոտտած բոլորտեղ։ Ուրիշ բան չունեն իրանց ցույց տալու, երաշխիությունն են քոքում։ Այս այս հետաքրում մեզ, այսինքն հետաքրում, ինչ են ստեղ անելու։ Ես մանկական այգին է, առաջվա Կիրովի այգին։ Հլը գնանք մի հատ պտտվենք, կարող եմ իբան։ Իս մասը Արմեն, ուշում եմ այստեղ տենիսնի սեղաններ կային, էն իմ մանկությունում։ Տենիսնի սեղաններ կար, հետո մի հատ ուրիշ բան կար, չեմ ուզում ասեմ ինչ։ Տուալետ։ Չորնի Գագոյի վախտեր եկան, սախտվին, ջարդին, փշրին։ Չէ, այն ոչ տրադիցիոն արենտացիայի ժողովրդի։ Այդ տենիսնի սեղանները ես ինձ շատ խաղացա։ Հա, դե պարզ է։ Մենք քրոնոլոգիայով գալիս ենք, էլի ինչ ունենք։ Այնտեղ մեծահասակները ակումբ են բացել իրենց համար։ Նարդի, շախմատ, բլուտ, ինչ պատահի։ Այստեղ հետաքրքիր է, ցուցանակ կա, որ իմանանք, որտեղ դե գրած է, ավելի բարեկար։ Հա, բայց ոչ մի գործ չեն անում։ Կողմից լինի։ Մեզ լավ է, խոտի հոտ է, չէ՞ դա։ Հա, ընձած խոտի հոտ։ Ընձած, հա։ Մեզ լավ տրամադրություն ստեղծող։ Այստեղ առանձնապես ինչ են հնձել, ստե բան չկա հնձել, ուսախ վարված, մարված, չէ՞։ Դե, ինչ իմանում ինչ են հնձել, բայց հոտը գալիս է։ Հոտը նախ դա։ Ես հետաքրքիր է, որ սրանց մեջ ցիտիկներ չեն ապրում։ Ես ոնց որ թե մարդիկ իրանց հանգստության համար են դնում։ Այն շենքն է Երևան, նախարարությունների, Շահումյան հրապարակա դուրս գալիս արտաքին գործերի, երևի էներգետիկան է պետք լինի այդտեղ, հրապարակից դուրս եկան, չէ՞։ Այս մարդը երբեք քնել է, սերևիտին հով էր այդ վաղթ։ Հիմա արևանգելավոր են չվառվել։ Ինչ անշարժ պարտած է, ոնց է։ Նիրվանայի մեջ է։ Համ խմած է։ Ես հուշարձանում էր, Անայիդ։ Ույ, չեմ հիշում։ Բա եղավ։ Բայց ես մասը շատ նենց, չի։ Մի ույութնը վիա։ Մի ույութնը վիա։ Ույութնը վիա։ Կեղտոտնը վիա ուղակի։ Թե չէ ույութնը վին ինչ, ծառեր են էլ իրանց համար։ Չէ, ես ինչ-որ լուրջ բան չի, հայր, ես հիմքը փորել են սա խոտ է, ես իմ ինչքան վախտաս է, ոչ մեկի գործ չի անում։ Թե մի աշխատող հանդիպենք մի բան իմանա, իքել կիմանաք այն չել։ Են մարդկանցից կարել էր այդ բլոտ խաղացողները, դրանք իստերիակ են ամեն ինչից։ Գնամ մի հատ ռազվետկայի, չէ։ Ժողովուրդը շատ քաչ տեղյակ էր,
ինչ գիտեին ինձ հետ կիսվեցին, ես ամոտենանք, որ երկու անգամ չպատմեմ։ Ինչ իմացար Արմեն։ Ուրեմն ասեցին ստեղ հագել էին, որ ռեստորան էին սկսել կառուցել, բայց քաղաքապետարանը արգելեց, նենց որ աշխատանքները թարգեցին, բայց ես, հա, ես էլ իմիջալեց բանա, 1940 թվին դրվել, նոյեմբերի 29-ին, իսկ իմ արդեն պատկերացրիր ինչ է այդ նշանակում, ու գրածա, բանվորագյուղացյության կողմից, ինչ որպես մի բան, երախտապարտություն կարմիր բանակին, ուշում տենց բանա, բայց հիմա հենա անդեղելա մի հատ, հետ էլ պտի գնանք պարզենք էտ ինչը։ Եսա, են են հերվում էլի։ Ա, հենա անդեղել մի հատ կը։ Ինչ, նաշա հերտով պարզելով պտի մանգանք։ Չէ, դե դրանք այդքան մեծ շինություններ չէ, նա շատ մեծ էր ուշակություն։ Հա, բայց ես մեկը հետաքրքիր է, ասենք ինչ-որ բետոն մետոն է, մի հատ արի ես մոտենանք։ Արի։ Ինչ ծառա չէ։ Բայց գիտես, վերևները ինչ-որ չորացած են։ Չնայած ստեղից ինչ-որ ճյուղեր գալիս են։ Ներքևից ճյուղեր է տվել, վերևները կան, հա, չորացած մասը։ Ուսս ծառերից բան չեմ հասկանում։ Ախիչ լավ ավճարկա է։ Ինչ լավն է, չիմ ավճարկա։ Բայց ավճարկա է, թե կոլի էր։ Ինձ հիմա կոլի է, ավճարկան էր կան պրոլանիչին։ Լավ չէ հասկացա։ Բայց ես ամառվա շոգին մի քիչ, չնայած այսօր շոգ չի, չէ, այդ անձրևը, անձրևը լավ բան արեց, դզեց, ինչքան կլինի հիմա, մի 25-26, չէ? Հա, ես որ դուրս էի գալիս այսօր տնից, 20 էր, 20, նույնիսկ, հա, 21 էր, 20 էր, ոչ մամել չէ, 23-ի վրա բարեշենք, ես էլ ոնց որ կանգնացրած է, ես դժվար առանձնատուն սարքին չէ, երևի ռեստորան է էլի։ Ես էլ են աղջիկից հարցում ենք, եթե իմանան իհարկե։ Հատել են աղջուր խմենք։ Անց էլ տարի, որ մենք եկանք, չկար ես շինությունը։ Կարծում ես։ Հա, հենա, այն դեղել աշինություն։ Միրապես, միրապես, աստեղ գրած է, կարանք կարդանք սպոսի։ Աշխատանքներ, ոնց որ թե ահագին վաղտաչեն կատարվում, աշկիս, հիմա ցուցանակ է նայենք, ինչ է գրած։ Չին թույլատրություն, ես ինչ, ոչ մեկ 17-ին է, կառուցապատով ես ինչ, ոչ ինչ, կապալարու ես ինչ, բայց ինչ է կառուցում։ Հա, լավ, հենա։ Սկիզբը մայիսիտ 31-ին տասում։ Հենա, աթոր-մաթոր է դրած։ Ավարտը 2 տարվա մեջ, այսինքը մայիսի 31-ին սա պետք է ավարտված լիներ ես տարի։ Ես տարի։ Հա, դե գրած է, ավարտը 2 տարի։ Հա, կարող ավարտվի։ Յա։ Պրինցիպից դժվար չի։ Դա վերջով նշան է որոշի, մեր խնդիրը չի։ Էն ինչ, ընդեղել են ինչ-որ բան արա բացած։ Դե բա ասեցի, որ ընդեղել կա։ Հա։ Ես էլ ընտերն եմ, որ երկու ուրախություն առնում, ընդեղ բեմնա։ Դուխավու արկեստրը իստեղ միշտ նվագում։ Տամ պամ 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 պամ։ Բայց ստեղ շինարարությունը նաստրոյկա է, ինչ-որ բան։ Էլ հավես չկա անել, ես ընդեղ չեմ գնա։ Արի գնանք։ Լավ բան էլ չկա, որ գնանք։ Չէ, կարող են շրջցանակ ման բացատրեին, բայց դե նաստրոյկա է, էլ բան չի առանձնապես, ես մեքենան շատ վատ տեղ է կանգնած, ես մի հատ շրջանցեմ, բա ես մի հուշարձան է ինչը, անայիդ, ես մեկը… Սանուրսոս Ստեփանյանին է։ Հա, դե ձեր հարևաներին լավ գիտես։ Դե բամոնց, որտև ինչ հիշում եմ ինձ, ես արձանը կար։ Հա։ Մենց կապն օրինակ չկար ես ինձ։ Սրճարանը, հա։ Մենց համեստի մեջ սրճարանը։ Դերում ես վարդերը ինչքան են քաղաքում, սաղ վարդը։ Դե գնանք դուզ գանք մի հատ են ջուր ծախողի հարցնել պարզենք, տանջումա։ Ինդեղ տես շուներ են վազվզում երևում։ Այս ինչ շատ են, գնանք ես խանգարում ենք ես մեկինային։
Մեքենան գնաց, վարդերը լավ է մնացին, մի հատ գնանք են շուներն էլ նայենք ու դուրս գանք գնանք. Լոխ վարդ է, անենք տես, վարդի քաղաք, բարես ես, հանգստանում ենք? Հենա, են ինչքան շներ են։ Հիրած չեն այդ վարդերը։ Ես իրենի հավաքվում են, էլ է։ Փորձում են։ Վատերերը վրեն։ Տաղուամտեր են, հա։ Բրախել են շներին։ Հավնադեպս աշենի չէ, բայց պարոզիստը շների տեսք չունեն։ Հա։ Լավ, ես հարցը բաց մնաց, չգիտենք հաստատ։ Արձանագրենք։ Տեսակ, այն աղջկան, որ նկարեցի, պաղպաղակ ուտելուց նստաց, պարզվեց։ Մոտեցավ մեզ։ Հա, միշտ նայում ա մեզ, պարզվեց, Ամերիկայից, հա։ Բիրբակ է, ինչ էր, հա, երևի դու գիտեք, Լոս Անջելեսի արվանձաններ, ես աղջիկն էլ Կարին էր, ողջույն Անի ջան։ Վաղուց Անին հիմա չի տալի իր մասին։ Հա, թաքուն, թաքուն նայում եք, հա Անին։ Դե երեք երեխա հեշ չի պահելը, ինչքան էլ խելոք չլինեն։ Հա, Կարինեն իմիջալուս դուրս եկավ Անայդայի հարևանուհին էր, Պարոնյան Մաշտոց անկյունում, Անայդան երկուս էր, Կարինեն չորս, այս դա հասակով մեզանից փոքր էր, դրա համար։ Հա, դե երիտասարդ էր, երևի մեր աղջիկա մոտավորապես տարիքին չէ, նույն էր։ Չէ, դե աղջիկը 30 տարեկան էր, մեծ ավելի։ Դե սենց գնանք հայր, այս ծառուղիով։ Ինչ է կարող։ Առաջարկեցի։ Ասենց փողոցով գնան։ Այստեղ դուս գա, հա, այսա դուս գալը։ Դե լավ, հասկացա միտքդ, բայց մի վարկյան Անայդ, մենակ են բանն ենք նայում ու շատ։ Չէ, միտքս շատրվանները, որտեղ երևի չարժեք համ վրտմվել։ Այդ շատրվանը կարելի։ Մի վարկյան ու գնում ենք բան։ Կոմայգի, հիմա ոնց էր կոչում, անգլական, անգլական այգի։ Սա տաքսայա։ Տաքսայա, հա։ Մի քիչ հասկանում եմ շներից, ոնց որ թե սկսում եմ հասկանալ։ Ես էլ ինչ լավ ծառուղի է, այդպես ինչ սիրում եմ։ Շատ, շատ։ Ծառուղիները մեր մոտ լավ է ստացվում։ Այնտեղ էլ Գրիգոր Լուսավորիչ Պողոտանա, Արիստի հետևը։ Իսկ մենք գնում ենք Լենինի ասած Դրուգին Պուտյոմ։ Այսենց գնանք, մի հատ տենանք, ընդ վազում կամարի տակով։